Բարև ձեզ, ես Արտյոմ Համբարձումյանն եմ Կապանի TV3 միջնակարգ դպրոցից 10-րդ դասարանից։ Այսօր մենք կկատարենք էլեկտրոլիզի փորձ։ Էլեկտրոլիզի փորձի համար վերցրել եմ տարա, որը պատրաստել եմ ես ներարկիչից։ Այստեղ հավաքված է էլեկտրական շղթա, որը կազմված է էլեկտրոնային վոլտաչափ ամպերաչափից, գալվանական մարկոսներից, հոսանքի կարգավորիչից և անջատիչից։ Փորձի համար մեզ անհրաժեշտ է 14 միլիլիտր ջուր, 4 միլիլիտր ծծմբական թթու, 1.4 գրամ պղնձալ ջազ։ Այժմ լուծույթը լցնենք տարայի մեջ։ Միացնենք հոսանքը։ Եվ հոսանքի բերանները միացնենք էլեկտրոդներին։